սիրելի ժողովրդայոց, ահավասիկ Սուրբ Միրոն օրնեքի օրն է, և գտեսնեք Սուրբ Միրոնը, Սուրբ Միրոնի գացան, դերթադա բաց խորանի մեջ, դիմաց, բադրակ պիտի կատարվի, և այժմ թափորը ուտա, Սուրբ Էջմիած է, Ժորդ հետ ենք, ավասիկ թափորը գտա, թող նոր օրհնություն կա մեր հայրենիքին, մեր ազգին, մեր եկեղեցու Հայոց բանակին, Քրիստոսի խաչը պահաբանել է մեր բոլորին։ Հիղարդն է սիրելիներ, դեր Իսուս Քրիստոսի գողը ոսված, հիղարդը, Քրիստոսի խաչապայի դեմ ասունքը, և Քրիստոսի հիղարդը, և Սուրբ Գրիգոր Լուսավորչի աճը, ավասիկ հիղարդը, Ժորդ հետ Thank you.